Ես համոզված եմ, որ տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը համաձայն օգոստոսի 8-ի հռչակագրի այն կարևորագույն գործոնն է, որը խաղաղությանը տալու է գործնական տեսք։ Ես ելի եմ ասում, իհարկե շատ բարձր եմ գնահատում, որ այդ գործոններից մեկը հենց այսօր այս ժամերին ընթացքի մեջ է։ Ես իհարկե չգիտեմ, թե այդ գնացքը Ղազախստանից ուր է հասել, բայց գիտեմ, որ առաջիկա օրերին արդեն կհասնի Ադրբեջան, հետո Վրաստան, հետո Հայաստան։ Դա նշանակում է, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը իրականություն է, եւ ես էլի ուզում եմ ի հեճուկս բոլոր նեգատիվ մեկնաբանությունների եւ ընկալումների կրկին ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել Ադրբեջանի նախագահի հասցեին, ով այդ որոշումը կայացրեց, իմիջիալոց ասեմ, որ այդ որոշումը, դա էլ է շատ հետաքրքիր բան, այդ որոշումը նախապես այդ ծավալով քննարկված չի եղել Հայաստանի հետ։ Որ մենք գիտենք, որ Ադրբեջանի, որ կա ըմբռնում համաձայնություն, որ մի գնացք կգա, բայց դա եղել է, մեր ընկալումը եղել է մի գնացքի մասին։ Եվ այն հայտարարությունը, որ հնչեց Ղազախստանում, Ադրբեջանի նախագահի այցի ընթացքում, ըստ էության մեզ համար անսպասելի էր, եւ սա այն դեպքերից էր, երբ Ադրբեջանից հնչում է անսպասելի, բայց շատ դրական հայտարարություն,